Ինձ թվում է Ռոբերտ Քոչարյանի քարտեզը բերել էր, որ կարդավոր գրած է Իգդիր, ոչ թե Իդլիբ, դրա համար էր բերել, բայց մեզ բոլորիս ներկայացնում էր, թե իբր բերել է, որպեսզի ցույց տա, թե ինչպիսի այլընտրանքային ապաշրջափակման պլաններ ունի ինքը։ Նախ ֆիքսենք մի բան, Հայաստանը ապաշրջափակման շուրջ է պայմանավորվածություն ձեռք բերել, այսինքն Երասխը Մեղրիին պետք է կապված լինի Նախիջևանի տարածքով, դա է մեր պայմանավորվածությունը։ Բայց այդպիսի բան գրված է փաստաթղթում։ Այո, իհարկե գրված է։ Գրված է, որ Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվում են իրենց ներպետական, այսինքն Ադրբեջանը Ադրբեջանին կապելու շուրջ, Հայաստանը Հայաստանին կապելու շուրջ, միջպետական, այսինքն երկու երկրներին, Հայաստանին եւ Ադրբեջանին միմյանց կապելու շուրջ եւ միջազգային, այսինքն այս երկու երկրները այլ երրորդ երկրներին կապելու շուրջ։ Այդ բառերը գրված են այդ տեքստի մեջ, այսինքն այն պայմանավորվածությունը, որը նա ներկայացնում է, թե իբրև պետք է ձեռք բերվեր, որպեսզի Հայաստանի օգուտներ բերի, այդ պայմանավորվածությունը ձեռք բերված է։